ջան, ճիշտ է, ես նոր եմ քաշել, հիմա մենք Հայաստանով ենք շարունակ, Հայաստանի կարիերա ենք սկսում, տեսնենք ինչ գրուպը կտա մեզ, նույն գրուպն է, եթե ճիշտ է, ոչ նույնը չէ, այս անգամ ուրիշների դեմ ենք, հիմա Բուլղարիայի դեմ ենք առաջին խաղը, ժողովուրդ ջան, կներեք, պետք է այսի հեշտ չլինի, պետք է դժվարի տակ խաղամ, ժողովուրդ ջան, շատ դժվարի, հələ կայնեք, մի րոպե, ժողովուրդ ջան, շատ շատ դժվար է մեր համար լինելու, պետք է հաղթանենք եսի, մեկ վայրկյան, տենենք ուրիշ կամերայա, թե չէ, հələ մի րոպե, օր էս ինչ ա եղել էս կամերան, ժողովուրդ, Օ, ժողովուրդ ջան, կայնեք, հեսա արեք բաները, էդի դզեմ, հեսա կա միանա։ Ժողովուրդ ջան, արդեն այդ ամեն էդի դզեցի, հիմա մենք արդեն խլեցինք, չալիսիր, չալիսիր, հեռվից սարված, ոչ չկարողացանք գոլը խփել, չենք տխրում։ Հեռվից պրյասկու, հեռվից հարվածը։ Ու նրանք գնում են առաջ, չլում են մեզ, բայց մենք ենք խլում ու չլում ենք, այսինքն գնդակը առաջ ենք տանում, լավ փոխանցում է Դավիթ Դավիթյան, պրյասկու Հարությունյան, արա, լավ էլի, հենց պետք է պրյասկուին կպնել, ժողովուրդ, կպավ հարամ եղավ, գոլի պահը բաց թողինք, հիմա իրանք արդեն խլեցին գնդակը Զելարայան, ափսոս, որ չկարողացանք գոլը խփել, բայց մենք չենք տխրում, որովհետև շատ մեծ շանսեր ունենք, պրյասկո, ինչ է անում պրյասկոն, Հարությունյան, ափսոս, նորից է փրկում Բուլղարիայի դարպասապահը, Էսա ինչ Սանչես ա, պրյասկո, Զելարայան, ժողովուրդ ջան, էս Զելարայան որ գրած, էս սխալ են գրել, ուղղակի Հովհաննիսյան, ինչ պահ ենք բաց թողում, Հովհաննիսյան, Հարությունյան, հարված գոլ, մեկ, կներեք, 1-0 բացեցինք, արդեն առաջին գոլը, չալիսի անցնում է մեզ բոլորիս, փոխանցումն է տալիս է և հեռացնում ենք Հարությունյան, չալիսիր, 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 ժողովուրդ ջան, հենց էս է պլանավորել, այսօր պետք է էսի խաղի, ոչ թե Բրավլ Ստարսը, բայց Հարությունյանն ա խլում ու նորից Հարությունյանին է փոխանցում, ինչ գարի դու, չալիսիր, Հարությունյան, Դավիթ Դավիթյան, փոխանցում, չալիսիր, հարված, գոլ, 2-0։ Ժողովուրդ ջան, ոնց որ ափլեյթ ա եղել, ինչ ա եղել, բան ա եղել, ոնց որ սաղի մազերը երկարել ա այս Հայաստանի հավաքականում, բայց հիմա պրյասկոյին են անցնում, մրցավարը 3 րոպե ավելացրել, Հարոյան, չալիսիր, Հարոյան, Հարությունյան, հեռվից է հարված, ափսոս, բայց չենք կարողանում լավ գոլ խփել, չենք տխրում, պրյասկո, չալիսիր, գնդակը մերն է, չալիսիր, ու գնդակը փրկում է Դյանթը, Բուլղարիայի դարպասապահը, Սևիկյան, Էդգար Սևիկյան, փոխանցում, ափսոս, չալիսիր, պրյասկո, Զելարայան, Զելարայան, հարված, և չեն կարողանում նորմալ գոլ խփել։ Ժողովուրդ ջան, հետո հեսա, էս խաղից հետո կտեսնենք վաղը ում դեմ կմրցենք։ Հարոյան, Հարոյան, Էդգար Սևիկյան, Զելարայան լավ փոխանցում է Բրյասկոյին, Բրյասկո, Բրյասկո! Եվ շեղե արվածը իմ մոտիկ էր, է, ժողովուրդ։ Չգիտեմ խի է սենց արեց, բայց Զելարայանը փոխանցում է Բրյասկոյին, կորցնում է, բայց գնդակը Հայաստանի հավաքականինն է, Զելարայը, Զելարայան, Սևիկյան և ինչ գոլ է խփում Էդգար Սևիկյանը, 3-0։ 3-0։ Թողեք ես պավտորն այն, ինչ լավ գոլ խփեց, կնկնապատկերը, բայց հիմա գնդակով են Բուլղարիայի հավաքականով և նա շատ արագ է անցնում բոլոր, անցնում է Ալեքսանդր Հովհաննիսյան, Հարությունյան, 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 Հարությունյան և 4-0 ջախջախում ենք։ 4-0, ժողովուրդ։ Բրյասկո, Բրյասկո, Հարությունյան, նորից Հարությունյան, Հարությունյանը գնում է առաջ, փոխանցում է Չալիսիր, ժողովուրդ ջան, մի հատ լայֆհակ ասեմ, նայեք, եթե նույն մարդը կարողանում է լա լիքը պահի, բայց կարա պրծնի, օրինակ, րոպեներ, այ սենց, եկի կանենք ժողովուրդ, այ սենց հավես ա, չէ կորցնում, այ ժողովուրդ, հələ կնկնապատկերը նայեք։ Էս մարդը ուզում էր ինքնագոլ աներ, էս իրականում երևի բոտ ա, բայց ուզում էր գոլ խփել, հա, ինքնագոլ աներ։ Հարությունյան! 5-0։ 5-0, ժողովուրդ ջան, կային է։ Ժողովուրդ ջան, վերջին վայրկյաններին 6-1 ա, չէ, ներողություն, 5-1։ Հիմա մենք հեռվից գոլ ենք ուզում խփենք, այա, փրկում է դարպասապահը և չի պրծնում։ Չէ։ Արա, խոսացի, խոսացի։ Եվ ժողովուրդ ջան, ավարտվեց մեր վիդեոն, կայնեք համը տեսնենք ում հետ ենք հաջորդ փուլը մրցելու։ Հաջորդ փուլը Նիդերլանդների դեմ, ժողովուրդ ջան, Նիդերլանդների, այնց որ ժողովուրդ ջան, տեսություն։ Միանգամից գնացինք երրորդ փուլ։